այս զրույցը նվիրված է լինելու մենք նրանք հակադրությանը, հակառակ հակադրությանը, նրանք մենք։ Հետազոտողն է եւ հետազոտվողը։ Պետք է տեսնենք դրանց միջև ինչ հարաբերություններ կան եւ դրա մի որոշ առումների մասին միայն կխոսենք այսօր։ Մենք սկսեցինք նրանից, որ օրինակ այդ նույն Վայրենու էլի Չակերտավոր, մենք արդեն այդ տերմինի մասին խոսել ենք, որ այսօր արգելված տերմին է, բայց այն ժամանակ ընդունված էր եւ վիրավորական չէր։ Խոսում էին եւ գրում էին, հետազոտում էին Կամինի մոտ նստած, օրինակ Ժան-Ժակ Ռուսո։ Մեկ ուրիշ մեթոդը արդեն կապված է դաշտային ազգագրական հետազոտությունների հետ, անվանվում է վերանդային, որը լավ բան չէ, արդեն դուք երևի գլխի ընկաք անունից։ Ազգագրադիտը գալիս է մի տեղ, մի գյուղ, ասենք, մի տան վերանդայում նստում է, պատշգամբում եւ ընդդեղից նայելով կամ իր մոտ կանչելով եզրակացություններ է անում կարճատև այցից հետո։ Իսկ կա նաև վրանային, որը համարվում է ամենա տենց լավը մասնագիտորեն ամենավստահելին ազգագրական հետազոտությունների համար։ Դու վրան ես խփում, ուրեմն արդեն, եւ ապրում ես իրենց մեջ։ Լավագույն օրինակը դա Մալինովսկին է, որը Տետրոբրյան կղզիներում այն գյուղում, որտեղ նա ապրում էր, իր վրանը խփում էր գյուղի ծայրին։ Այդ մի կարևոր կետ է, էլի, որը ցույց է տալիս նույնիսկ այդ տոպոգրաֆիկ մոմենտը, այդ դիրքը ցույց է տալիս, ինչու ծայրին պետք է լինի, մի ոտ կա այնտեղ, մի ոտ կա այնտեղ, նա պետք է այնուամենայնիվ պետք է օտար լինի, ինչու, որովհետև եթե դու լրիվ մտնում ես այդ մշակույթի մեջ, դու սկսում ես չտեսնել։ Տենց մի հատկություն ունի այս ազգագրական դաշտային հետազոտությունը, որի հետ հա գործ ունենք եւ որի հետ մենք ոչ մեկ անգամ էլի կհանդիպենք մեր զրույցների ժամանակ։ Դե իր հետազոտությունը Մալինովսկո համարվում է անգլական դաշտային աշխատանքների տենց լավագույն մի օրինակ, երբ որ դու տարիներով ես աշխատում այնտեղ, այս ոչ թե գնում ես այնտեղ քեֆանելով եւ միապել վերանդայից նայում ես երկու բան ասելով, այդպես անեկդոտիկ նույնիսկ բաներ են լինում դե նման այցերի ժամանակ, այլ երկարատև ուսումնասիրում ես եւ նոր ինչ-որ բաներ ես, այդ ինչքանով ես դու կարողանում դա տեսնել, ինչքանով ես դու օտար եւ յուրային լինում։ Մալինովսկու մահից հետո հրատարակվեց իր օրագիրը, որը մեր գիտության մեջ նույնիսկ սկանդալի արժեք ունեցավ, որտեղ պարզում ես, որ ինքը չէր սիրում այդ բնիկներին, ում ուսումնասիրում էր, նույնիսկ ինչ-որ վատ բառեր էր օգտագործում իրենց մասին, ամբողջ իր աշխատանքներից այդպես չես կարող մտածել, որ կարող է պատահել ինքը այդքան իրենցից հեռու լինել, իր երազում չէր տեսել իրենց, որը իմի ամերիկացի գործընկերին, որը հենց երազներով էր ուսումնասիրում, լրիվ իր հարգանքը դեպի Մալինովսկի կորցրեց, ոնց կարող է նա երազներ չտեսնել այն ժողովրդի մասին, ում ուսումնասիրում է, նույնիսկ նման խնդիր եղավ։ Մինչդեռ իմ ուսանողներից մեկը շատ ճիշտ ասեց, որ նա պետք է օտարվել, որ կարողանար իրենց լավ տեսնել։ Այս խնդիրը հա գնում է, ինչքանով ես դու մոտենում իրենց, մի ոտը ինչքանով է այն մշակույթում, մի ոտը ինչքանով է մյուս մշակույթում։ Էթիկական խնդիրները դրա մենք դեռ կտեսնենք, մի հատուկ զրույց դրան կնվիրենք ապագայում։ Իսկ այստեղ միայն ասում եմ այդ կտրվածքը, որ եթե դու դա քոնն է, դու շատ հաճախ չես տեսնում։ Ինչպես լեզու, լեզուն դառնում է լեզու, երբ որ դու ուրիշ լեզու ես հիմա։ Հետաքրքիր է, որ մեկ անգամ մեր գյուղերից մեկում իմ գործընկերոջ հետ տարիներ առաջ փոքր հետազոտություն էինք անում եւ
ծեր մարդ 99 մոտ որին այցելեցինք, գործընկերս գիտեր այդ բարբարը, որ գնացել ենք, որ ինքը այդ կողմերից է։ Եվ նա այդ բարբարով իրեն հարցրեց, այդ մարդը ուշադրություն չդարձրեց, ասում է, բայց ինձ դարձրեց, որտեվ ես չգիտեի այդ բարբարը, եւ գրավոր հայերենով էի կամ խոսակցական հայերենով էի դիմել իրեն, ինձ ասեց մի բան, որ այդ ընկերոջը չափազանց կարևոր են, չի համարել, հենց հարցնում ենք, բայց իրեն չասեց, ինձ ասեց, որովհետեւ օտար զգացին մեջ։ Իսկ ով գիտի իր բարբարը, այդ էլ պետք է իմանա, էլ ինչ փոքր օրինակ է, որը ցույց է տալիս, որ ներսից ընդհանրապես դժվար է տեսնել։ Այդ պատճառով սովետական ազգագրությունը և դրա պարադոքսների մասին ենք նույնպես ապագայում կզրուցենք, վաղ շրջանում նույնիսկ դիրք էր գրավել, ինչպես բուդդիստական բոդհիսատվաները, որոնք մեկ ոտքով այս աշխարհում են, մյուս ոտքով արդեն են աշխարհում են, բայց ինչի են այս ոտքով են այս աշխարհում, որովհետև և չեն դառնում բուդդա, չեն գնում և ազատագրվում այս աշխարհից, որովհետև պետք է փրկեն մարդկանց, այդ տենց մի ռոմանտիկ և շատ ցավալի այդ ժողովրդների համար վիճակ էր և դիրքորոշում էր, և որ ասում են ուսումնասիրելով օգնիր, և դա մի գաղափար էր, որի մասին էլի երևի թե կզրուցենք, թե ինչպես հետամնաց, այսպես կոչված հետամնաց ժողովրդներին դուրս հանել այդ վիճակից և թռիչքով հասցնել դեպի սոցիալիզմ, բայց դրանով ազգագրագետը, տեսեք, արդեն սկսում է մի լրիվ ուրիշ դեր խաղալ։ Քաղաքական կտրվածքով արվեց այնպես, որ իրեն կտրվեցին հյուսիսային ժողովուրդները իրենց ավանդույթից մեծ մասամբ, տեղադրվեցին ինտերնատներ, որպեսի հեշտ լինի սովորել, վատ իմաստով չարվեց, այսօր կարող են ասեն, որ դա արվում էր, որ դարձնեն իրենց, կտրեն արմատներից, չէ, այդպես չէ, այսօրվա ավելի հակակոմունիստական տենց բանով է գնում, էր ռետորիկայով է գնում, իրենք ընդհակառակը մտածում են, ոնց իրենց օգնեն, ոնց հասցնեն առանց այդ դժվարին փուլերի, իսկ սովետական ազգագրագետները հենց էվոլյուցիոնիստ են, ուրեմն պետք է այդ փուլերը լինեն, և օգնում են, պատկերացրեք, ուրեմն մի նման մենք նրանքի խնդիր է, ոնց նրանց դարձնել մենք ուժով, այն որ ներսից դժվար է ուսումնասիրել և նաև անհնարին է, ինչպես հաճախ համարում են, կա մի անեկդոտ, որը վերագրում են տարբեր մեծ մտավորականներին, անունները չեմ ասի, որ չվարկաբեկեմ, բայց իմաստը այն է, որ մի փոքրամասնության ներկայացուցիչ գալիս է այդ մեծ ուսուցչի մոտ և ասում է, որ ես ուզում եմ այն ժողովուրդ ուսումնասիրեմ որպես ազգագրագետ, ինչին շատ կոշտ և շատ տենց, ոնց ասում, ռասիստական, թե ինչ պատասխան է ստանում, ես չեմ իմացել, որ ձկները զբաղվեն իխտիոլոգիայով։ Ահա այդ մոտեցումը, որ ծայրահեղության հասցրած այն գաղափարն է, ոչ թե արդարացնում եմ այդ գաղափարը, այլ որ դու ներսից կարող ես և չտեսնես։ Այստեղ գալիս է նաև այն այսօրվա վիճակը, որը հայտնի է այն ուղղությունը ավելի շուտ, որպես պոստկոլոնիալ, այսինքն հետ գաղութատիրական շրջան, ազգագրություն։ Պարզում է, որ նրանք դառնում են նաև հետազոտող, ազգագրագետ են դառնում, և ստանում են կրթություն, և արդեն ձկները սկսում են զբաղվել իխտիոլոգիայով, տենց ասեմ, և շատ ավելի լավ, քանց թե կզբաղվեր ձկնորսը։ Ես առանձնապես իմանասիրած ուղղությունը չի այդ պոստկոլոնիալ ազգագրությունը, որտև այնտեղ միշտ նեղացածի, վիրավորվածի դիրք կա, չի լինում թաքցնել, դրա ամենա լավ ներկայացիչների, ամենա հզոր ներկայացիչների մոտ նույնպես այդ կզգաս, որը արդեն թուլացնում է
հետազոտական այդ ամբողջ ճիղը։ Եվ այստեղ պարզվում է, որ մենք նրանց մասին շատ բաներ հորինել ենք։ Մի օրինակ դա արեց եւ առաջի օրինակներից էր Էդվարդ Սայիդը, ինքը պաղեստինցի, բայց կրթված պաղեստինցի, հիշենք Անաքարսիսի դեպքը, տեսնում են, որ իր ժողովուրդը իր ասած այդ ընդհանուր արևելքը հորինվել է եվրոպացի հետազոտողի, ճամփորդի եւ պոետի եւ ընդհանրապես մշակույթի կողմից, եւ այս մի նկարը ցույց է տալիս, որ ինքը օգտագործել է այդ օրիենտալիզմ անվանումն է, որը այսօր շատ բաներում եւ քննադատվում է եւ քննարկվում է, բայց իմաստն այն է, որ Էլիսա ստեղծում է պաղեստինցի, այսինքն արևելքի ներկայացուցիչ, որը տեսնում է, որ իրենց, նաև դա հետապաստորն ինքը նրանք է, նրանց մասն է կազմում, ճիշտ չեն դիտարկել, ճիշտ չեն նկարագրել։ Եվ բայց կա նաև ավելի վաղ և արխայիկ վիճակ, երբ որ մենք կարծում ենք, որ հենց մենք ենք, որ նրանց ուսումնասիրում են, դիտարկում ենք, բայց պարզվում է, որ ոնց կարող է, որ իրենք էլ մեզ չդիտարկեն, այսինքն հենց ազգագրագետին չդիտարկենք։ Ահա մի նկար, այդ գիրքը կոչվում է, եթե կարելի է թարգմանել, դիտարկողները դիտարկված, այսպես ասենք, այսինքն ազգագրագետները բաների կողմից, սա իմիջալոց Մալինովսկին է իր վրանում, եւ երևում է, թե ինչպես Տրոբրյանցիկ ուշադիր նայում է իր վրա, այսինքն նայել է դառնում օբյեկտ ուսումնասիրության ինչ-որ ձևով, ինչ-ի որ իրենք չեն գրում եւ չի հասել, իրենը չեն պատմել երևի, այն տեսությունները երևի տենց բավականին հետաքրքիր եվրոպացիների մասին երևի թե եղել է, այսինքն հիմա արդեն նրանք մենք հակադրությունն է փաստորեն, եւ տենց բան վիզուալ ձևով դա շատ լավ արտահայտված է մի ֆիլմում, ազգագրական ֆիլմում, որը կոչվում է Ռուժը հակառակ ձևով, երևի տենց թարգմանեմ, Ռուժը դա ֆրանսացի հայտնի վիզուալ մարդաբանության, այսինքն ազգագրական կինոյի վարպետ է, որը իր ֆիլմերը արել է, դասական ֆիլմերը Աֆրիկայում, այս ֆիլմն էլ իր կողմից դիտարկվող մի աֆրիկացի գալիս է Փարիզ եւ նկարում է Փարիզը այդ լանի աչքերով, այսինքն նրանք մեզ արդեն, բայց այդ այսօրվա կտրվածքով մի կարևոր բան է տեղի ունենում, որը հաճախ մոռանում են, եւ որովհետեւ միշտ մենք նայում ենք մենք նրանք հակադրությունը, երբ որ ազգագրագետը գնում է եւ իրենց ուսումնասիրում է, էթիկական խնդիրները էլի կրկնեմ մենք ապագայում դեռ գանդրադառնանք, բայց կան օրինակներ, երբ որ նրանք դիտարկելով քեզ թողնում են, որ դու մտնես իրենց աշխարհը, եւ այդ հակադրությունը ոչ թե քո կողմից է, ուրեմն դու ես ներխուժում իրենց աշխարհը, այլ իրենք թույլ են տալիս, որ դու ներխուժես իրենց աշխարհը, դառնաս յուրային։ Դրա մի ամենահետաքրքիր օրինակը ընդհանրապես ինձ թվում է, դա Մարսել Գրիոլի օրինակն է։ Դա ֆրանսիացի ազգագրագետ էր, որը տարիներ շարունակ աշխատել է Աֆրիկայում, գլխավորապես դոգոնների մոտ, եւ գրքեր է հրատարակել, բազմաթիվ էքսպեդիցիաներ է կազմակերպել, նաեւ դիմակները դոգոնների մի փայլուն աշխատանք ունի, ալբոմի նման եւ հետազոտություն, տենց աշխատում է տարիներ, մի օր էլ իրեն գալիս ասում են, մոտավորապես եմ ասում, ինչպես այսօր կպատկերացնենք, ասում են, գիտես, ասում են, դու երևում ես լավ մարդ ես, մեր մասին սենց լավ բաներ ես գրել, տեսել են, գալիս, ցույց է տալիս, լավ, մենք ես կպատմենք մեր մասին, ու ինքը մի շարք զրույցներ է ունենում
մի ծեր մարդու հետ, որի անունն էր Օգոտեմելի, եւ անգլերեն թարգմանությունը այդ գրքի գնաց եւ զրույցներ Օգոտեմելիի հետ։ Այնտեղ հավերեն վազում բան են անում, ինքը պատմում է, Օգոտեմելին բացում է իրենց գաղտնի աշխարհը, որտեղ տարիներ շարունակ իրեն թույլ չեն տվել որ մտնի։ Եվ մենք իմանում ենք մի զարմանալի բան է, իր դուստրը, որը շարունակում է այդ աշխատանքը, նաև ուրիշ հետազոտողներ, որոնք հարևան շրջաններում են հետազոտություններ անում, եւ մի այնպիսի բաներ են գտնում, որը ես կասեի, որ այն ուղղությունը, որի մասին մենք խոսենք եւ որը ներկայացում է Կարլ Գուստավ Յունգը, արխիտեկտների հենց մոտեցումը, Յունգը երևի չէր գրի կամ կկախվեր, եթե կարդար այդ աշխատությունները, որովհետև այդ ամեն ինչը կար եւ շատ ավելի հարուստ եւ զուտ ազգագրական ձեւ։ Բայց հարց դա չի, դա ինձ հարուստ կուլտուրան է, որին հետազոտողը կարողանում է մտնել նրանց մեջ, գլխավոր այն է, որ հետազոտողին թույլ տվեցին մտնել իրենց աշխարհը եւ յուրայինի պես տեսնել, եւ պատահական չի, որ այնպես է ստացվում, որ խեղճ մարդը մահանում է էքսպեդիցիան, իր վերջի էքսպեդիցիայի ժամանակ, եւ այդ դադարում է իր վերջին դիտարշավը, եւ իրեն թաղում են դոգոնների ամենաբարձր կարգով, թաղման կարգով, որպես պատվավոր դոգոնի, տենց բանը։ Բայց ստեղ մի խնդիր, որը էլի տենց միգուցե համարեք ոչ գիտական, բայց որը նրանք, մենք նրանք այդ հակադրության հետ գործ ունի, այն է, որ այդ պատմածների մեջ, այդ զրույցներում պարզվում է, որ իրենք եկել են Սիրիուսից, և եկել են ծիածանով, հազար ու մի տենց նման բան, որը նա ֆոլկլորի ձևով ամեն ինչ լավ նկարագրում է, մինչև որ իր նկարագրած մի բանը աչքի չի ընկնում ամերիկացի աստղադետի, որը զարմանում է, որովհետև նկարագրում են Սիրիուսի երկու արբանյակները որպես երկու, բայց նրանք դա կարելի է տեսնել միայն լուրջ տելեսկոպով, իսկ իրենք դա նկարագրում են որպես իրողություն։ Եվ այստեղից գնացին արդեն այն, ուրեմն, վարկածները, որ դոգոնները պահում են գիտելիքները կամ են տեղեկությունը, որը իրենց տվել են այլմոլորակայինները, նախով որոնք այցելել են երկրագունդը հենց այդ կողմերում, հետո նմանատիպ միֆեր գտան բամբարացեղի մոտ, որը էլի կենտրոնական Աֆրիկայի կողմերն էր ապրում, եւ այդ Դենիկենը, որը ջատագովն է գլխավոր այդ հանդիպումներ ապագայի հետ, եւ այլն, որ սակալ ինչ որ կա երկրագնդում անհասկանալի, դա այլմոլորակայիններն են ստեղծել եւ թողել մեզ որպես այդպես հանելուկ, նույն թվում եւ Հայաստանում են փորձում գտնել նման արտեֆակտներ, դոգոններից են սկսում այդ բանը, շատ հաճախ դոգոններից են սկսում, որովհետեւ գաղտնիքը մնում է, ես հիմի չեմ ասում դա այդպես է, այդպես չի, բայց հարցը դրվում է արդեն մենք նրանքը միանում ենք, դառնում ենք մենք, մի ուրիշ նրանք է առաջ գալիս, որը այսօրվա ազգագրագետը դեռ ուսումնասիրում է որպես առասպելներ եւ մոտեցումներ դեպի օտարի, պատահական չէ որ Alien-ը, որը այդ ֆիլմերի անունն է, օտարների, որը հենց ուրիշն է, հենց այլն է, եւ դրանք են բոլոր հրեշներն են, որ նրանք են, ոչ մարդիկ են։ Այսինքն մենք գալիս ենք մի ուրիշ հակադրությանը, միայն այն բանով, թե տեսեք այդ դոգոնների եւ Մարսել Գրիգորի պատմությունը այդ վրաստի։ Կան ուրիշ դեպքեր, ես միայն երկուսի մասին շատ կարճ կասեմ, դա ցանկացած ավստրալագետ չի կարող ինչ-որ առաջ գնալ, եթե ուսումնասիրել 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին գրած Սպենսերի եւ Գիլենի ֆունդամենտալ աշխատանքները հյուսիսային կենտրոնական եւ հյուսիսային ավստրալիայի բնիկների մասին, բայց քչերը գիտեն, որ դա իրենց հաջողվել էր այդ
բավականին հավաստի տեղեկություններ տալը, որովհետև Գիլեն, այդ Սպենսերը եւ Գիլենն են արել։ Սպենսերը ազգագրադիտ էր, իսկ Գիլենը չինովնիկ էր։ Անտեղի ադմինիստրացիայի ներկայացուցիչ էր, որը ազնիվ մարդ է եղել եւ օգնել է աբորիգեններին եւ որպես շնորհակալության տենց գործ հայտնում են իրենց շնորհակալությունը նրանով, որ թույլ են տալիս, որ իրենք եւ հատուկ խաղում են իրենց համար, իրենց գաղտնի ծեսերը, որը եվրոպացին իրավունք չուներ տեսնելու այն տարիներին։ Եվ մենք այսօր դրա տեղեկությունը գոնե ունենք ինչ որ ձեւ։ Մեկ ուրիշ օրինակն է, դա վերջին օրինակն է այդ զրույցի, դա էլ կապված է Լուիս Հենրի Մորգանի անվան հետ, որը հենց կվերադարձնի մեզ էվոլյուցիոնիստական ուղղությանը, որովհետև Մորգանը Թայլերից հետո երկրորդ ամենահայտնի ներկայացուցիչն է այդ ուղղության։ Դե, բայց մենք իր մասին հատուկ ենք խոսելու հաջորդ զրույցում, որովհետև մեզ հետաքրքրելու է իր մեթոդի էությունը եւ սխալները։ Բայց այս զրույցում հետաքրքիրն այն է, որ նա լինելով իրավաբան, մոտ 40 տարի աշխատել է իրոքեզների մոտ եւ էլի լինելով ազնիվ մարդ, պարզվում է, որ այդ ասպարեզում էլ ազնիվ մարդիկ են եղել, օգնել է իրենց շատ խնդիրներում, ճիշտ է, չնչին օգնություն է համեմատելով այն, ինչպես իրենց կողոպտեցին ամերիկյան գաղութատերները, ապա որպես շնորհակալական էլի քայլ իրեն դարձնում են իրենց ցեղի եւ Սենեկա ցեղի եւ բանի բազեի, կարծես բազեի խմբի լիդավանտը եւ ազգագրադիտը դառնում է այդ բնիկների մեկը, կարելի ասել, ընդունվում է որպես իրենց եւ դա իրեն շատ օգնում է իր հետազոտություններում, որի մասին որոնց մասին կխոսենք հաջորդ զրույցում։